Փորձագետներ նահանգում են Զորքերի հայելային տարբերակով դուրս բերման թեզը, որը շրջանառում է Փաշինյանը վտանգավոր է Հայաստանի համար։ Բազմաթիվ բնակավայրեր կարող են հայտնվել, այսպես ասած, չեզոք գոտում եւ հայաթափվել։ Բացի այդ, Թշնամու Զորքը մի քանի հատվածում արդեն կիլոմետրերով մխրճվել է մեր երկրի սուվերեն տարածք, այդ դեպքում էլուր է հայելային կերպով ետքաշվելու մեր Զորքը։ Անվտանգության խորհրդի քարտուղարը ներկայացնում է գործընթացների շուրջ իրենց դրամաբանությունը, ասում հայկական կողմը Բաքվին գրավոր առաջարկություններ է ներկայացրել գրավոր պատասխանի ակնկալիքով։ Ոչ թե այս պահին դեֆակտո գոյություն ունեցող Զորքերի տեղակայումով ենք ետքաշման գործընթաց սկսում, այլ հիմքում դրվում է խորհրդային միության տարիներին գոյություն ունեցող քարտեզը, եւ այդ քարտեզով Զորքերը հայելային տարբերակով հետ են քաշում։ Նման դեպքում այդպիսի հարց չի առաջանում։ Բանակցություններում առաջ քաշվում է այն թեզը, որ նոյեմբերի 9-ի Երակողմ համաձայնագիրը կյանքի չի կոչվում, ըստ դրա Զորքերը պետք է կանգնեին հրադադարի պահին զբաղեցրած դիրքում, գերիներն էլ պետք է վերադարձվեին։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը որևէ ձև չի առնչվում Հայաստանի Հանրապետության եւ Ադրբեջանի Հանրապետության սահմանին։ Նոյեմբերի 9-ի հայտարարությունը վերաբերում է Լեռնային Ղարաբաղի Հանրապետությանը եւ կարգավորումները հենց Լեռնային Ղարաբաղի մասով են։ Սահմանազատման եւ սահմանագծման մեր առաջարկությունները ընդհանուր առմամբ, հաշվի առնելով ստեղծված դեֆակտո իրավիճակը, դրանց լուծումներին է միտված։ Իսկ ինչպես է գնալու Հայաստանը խաղաղության պայմանագրին, արդյոք նախապայմաններ առաջ քաշելու է։ Խաղաղության պայմանագրի ստորագրման համար անհրաժեշտ է, որպեսզի մենք գտնենք լուծում Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի, գիտեք, որ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի կարգավորման հարտակը դա ԵԱԿ Մինսկի խումն է։ Կան նաև բազմաթիվ այլ հարցեր, ինչպես գիտեք, ապա շրջափակումը, սահմանազատում եւ սահմանագծումը Հայաստանի եւ Ադրբեջանի միջև, այդ հարցերին բոլորին լուծում գտնելով եւ Փաշինյանի նախորդի հայտարարության հետքերով, թե ինքն է որոշելու, որ նախարարն ու Պաշտոնյան ինչքան աշխատեն, ինչքան չաշխատեն, Գրիգորյանն իրեն պատանդի կարգավիճակում չի զգում։ Վարչապետի ասածից ավելվան ես այս հարցի շուրջ չեմ կարող որոշել բան ասել։ Նույն հարցն ուղղվեց ԿԳՄՍ նախարարին։ Ես որոշեցի արտարոց բան չեմ տեսնում նման հայտարարության մեջ։ 37-ը 1-ը դուրսեն դերը։ Իսկ Փաշինյանը խոսեց Պարեկային ոստիկանության աշխատանքից, համեմատական թվեր ներկայացրեց, արձանագրություններն էին տարբեր ուղություններով ավելացել մի քանի 100%-ով։ Ու Փաշինյանը, որ մի երկու տարի առաջ կարծում էր, որ քաղաքացին տուգանքի մատերիալ չէ, այսօր գոհ է այդ արդյունքից։ Մեր համոզմամբ ձևավորվել է իրավակարգ, կարգ ու կանոն, օրենքի նկատմամբ հարգանք ձևավորելու որոշակի ինստիտուտ։ Արփինե Թամրազյան, Վարդան Գրիգորյան, Լրաբեր։